Երևանի պետական համալսարանում կրքերը չեն հանդարտվում, հիմա էլ քննարկվում է ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի ճակատագիրը։ Երկիրն այսօր հյուրասրահում զրուցակիցս է Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Ափոյանը։ Բար երեկո եւ շնորհակալություն մեր հրավերաչու միաժելու համար։ Երեկո։ Դավիթ, ինչ գործառույթ էր իր վրա վերցրել ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը եւ ինչով էր այն զբաղվում այս տարիների ընթացքում։ Բարև ձեզ, մեկ անգամ էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Ուսանողության տարվող աշխատանքների կենտրոնը, որպես այդպես կենտրոն անվանվում է 2015 թվականից։ Իմ ուսանողության տարիներին ես տեսել եմ կենտրոնի կողմից իրականացվող բազմաթիվ արդյունավետ միջոցառումներ։ Նախ այն ստեղծում է, այն հանդիսանում է կապող օղակ ուսանողության եւ համասարանի ամբողջ վարչակազմի հետ, քանի որ կենտրոնի աշխատակիցները հիմնականում նախկին ուսանողներ են, ովքեր համասարանում տիրապետում են իրավիճակին, եւ նրանք իրենց մեթոդաբանական աջակցությամբ նպաստում են ուսանողական կարույցների, ուսանողական խորհրդի, ուսանողական գիտական ընկերության զարգացմանը։ Կամավորության սկզբունքով աշխատավարձով։ Կենտրոնում աշխատողներ ունեն, կենտրոնում աշխատողներ կան եւ նրանք աշխատում են աշխատավարձով, արծավեճարով, եւ կենտրոնի հիմնականում աշխատանքներ է տանում ուսանողական կառույցների հետ։ Տեսեք, համասարանում ուսանողական խորհուրդը դա ինքնավար մարմին է եւ որպես այդպեսին ենթակայություն չունի որևէ ստորաբաժանման հետ։ Եվ ուսանողական խորհրդի հիմնական գործառույթը դա կառավարմանը մասնակցելն է, հա, բայց կենտրոնի գործնությամբ կան ստեղծված այլ մարմիններ, դրանք բնապապանների ակումբներ, մարտական պատրաստության ակումբներ, որը նախկինում էր սկսել նրա կազմով սկիզբ առել կենտրոնի գործնեության տակ, իսկ հետո կամաց-կամաց արդեն ուսանողները որոշեցին, որ այն պետք է գտնվի ուսանողության։ Քանի նախկին շրջանավարտ ունի կենտրոն այսօր։ Այսինքն նախկին շրջանավարտ։ Աշխատակիցի նկատի ունեմ։ Ահա, չեմ կարող ասել։ Մեծ է թիվը, 1 տասնյակ, 2 տասնյակ։ Չեմ կարող ասել, որովհետև այդքան խորապես չեմ ուսումնասիրել, որովհետև չեմ կարծում, որ այդ դա ինչ-որ էական նշանակություն կունենա, հա, կենտրոնի գործնության արդյունավետության վրա, որովհետև արդյունավետությունը նախ պետք է տեսնեն ուսանողական կառույցները, որոնք որ իրենց մեթոդաբանական աջակցությունը ստանում են կենտրոնից, հա։ Անցնող տարիների ընթացքում ձեռքբերումների մասին խոսեցինք, ես կուզենայի վերջին օրերի ամենաքննարկված հարցը ներկայացնել։ Տեսեք, քննարկվում է, որ հոգաբարձությունների հարցման կարգով նիստով փորձի արվում լուծարել ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը։ Համալսարանի կանոնադրության խախտում չէ արդյոք այս քայլը առանց գիտական խորհրդի կարծիքի ստորաբաժանումը լուծարել։ Միանշանակ, ես վերջերս գրառում եի կատարել սոցցանցում, որ դա կանոնադրության խախտում է, որովհետև համասարանի կանոնադրության 45-րդ կետի 2-րդ մասի համաձայն հստակ նշվում է, որ ռեկտրի ներկայացմամբ հոգաբարձությունների խորհրդին ներկայացնում է գիտական խորհուրդ, հոգաբարձությունների խորհրդին ներկայացնում է կառուցվածքային ստորաբաժանումների լուծարման, վերակազմավորման կամ ստեղծման առաջարկությունը, եւ նման լիազորություններ որևէ այլ մարմնի, որևէ այլ օղակի տրված չի։ Մենք պետք է փաստենք, որ հոգաբարձությունների խորհրդի այս հուլիսի 20-ին հարցման կարգով նիստի օրակարգում ներառված կենտրոնի լուծարման հարցը գիտական խորհրդի քննարկմամբ չի անցել, եւ դա արդեն խախտում է կանոնադրության։ Եվ եթե մի քիչ էլ ավելի հետ գնանք, այս հարցը քննարկվել է նախորդ նիստին, նախորդ նիստի ժամանակ գիտական խորհուրդ առաջարկել էր հոգաբարձությունների խորհրդին, որպեսզի ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը մեծացվի, նրան միավորեն շրջանավարտների եւ կարիերայի կենտրոնը եւ ստեղծվի ընդանուր ուսանողական բլոկ, որը կաճակցի ուսանողների եւ շրջանավարտների ծառայությունների համաձայն հունվար ամսին այս կառույցի ուսանողների հետ տարվող աշխատանքի կենտրոնի գործունեությունը գնահատվել է լավ, եւ հետագա աշխատանքների հետ կապված ծրագրեր են քննարկվել նաեւ։ Այո, ես ուզում եի անդրադառնալ այդ հարցին։ Հունվար ամսին, երբ ներկայիս կազմը, հոգաբարձությունների խորհրդի ներկայիս կազմը հաստատեց համասարանի հաշվետվությունը, հաշվետվության մեջ կար նաեւ ուսանողության տարվող աշխատանքների կենտրոնի գործունեությունը, որի մասին որևէ փաստարկ չլսեցինք մենք նախորդ նիստին։ Նախորդ նիստին մենք բանավոր կամ առհասարակ նախորդ նիստին մենք քննարկեցինք կառուցվածքային փոփոխություններ, բայց որևէ ուսումնասիրություն մենք չտեսանք կառուցվածքային փոփոխություններ։ Մենք ուսանողանտամներով ձեռնպայենք մնացել այդ որոշմանը, որովհետև մենք ուսումնասիրություններ եւ վերլուծություններ չենք տեսել։ Եվ մեր համար շատ զարմանալի էր հենց ձեր հարցից փոխող պատասխան տամ, որ նախապես հաստատված հաշվետվությամբ կենտրոնի գործնությունը կասկածի տակ է տրվում, եւ երբ մենք այս նիստին հուլիսի 20-ին տեղի ունեցող նիստի օրակարգի ստացանք տեղեկանք, տեղեկանքի մեջ նշված է շատ թերի ինֆորմացիա կենտրոնի գործնության վերաբերյալ, եւ մենք մի քանի ժամ հետո, կարծեմ 1 օր հետո ստացանք կենտրոնի տնօրենի Վահագն Վարակյանի
տեղեկանքը, որի մեջ հանգամանալիս ներկայացված էր տվյալ կենտրոնի գործունեությունը, եւ երբ համեմատում են հոկաբարձների խորհրդի նախագահ եւ կենտրոնի տնօրենի փոխանցած ինֆորմացիան, տեղեկանքի ինֆորմացիան, դրանք իրական տարբերվում են, որովհետև հոկաբարձների խորհրդի նախագահի կողմից ներկայացված ինֆորմացիան շատ թերի էր։ Այդ դեպքում ինչու է հոկաբարձների խորհրդի նախագահը փորձում լուծարել այս կենտրոնը։ Տեսեք, ես չեմ կարող ասել, եւ ինչու են նրա հետ համակարծիք հոկաբարձությունների խորհրդի մյուս անդամները։ Նախ եկեք հասկանանք, թե հոկաբարձությունների խորհրդի կազմը ինչպես է ընտրված։ Այնտեղ այն 4 մասից է բաղկացած, որպես ըստ էության ուսանողներ, դասախոսական կազմ, կառավարության ներկայացուցիչներ, լիազորում արմնի ներկայացուցիչներ, 50%-ը որպես այդպիսին համասարանական անձնակազմ չեն, հա, եւ նրանք տեղյակ չեն համասարանական մշակույթին, համասարանի ներքին հոգսերին, նրա գործունեության, նրանք արտաքին մարմնից են։ Եվ հիմնական կողմ քվյարկող մարդիկ այդ մարդիկ են, ովքեր այսպես ասած հյուրեր են այնտեղ եւ եկել են իրենց գործունեությամբ աջակցելու համասարանի զարգացմանը։ Իսկ մյուս մաս ուսանողները եւ դասախոսական կազմը, նրանք շատ տարակարծիկ են։ Նրանց մեծ մասը կարելի ասել, որ նե ուսանողներն ամբողջությամբ, դասախոսների մի մասը կողմ են, որ կենտրոնը շարունակի իր գործունեությունը։ Իսկ մյուս մասը դե բնականաբար ես կարծում եմ, որ եթե ես նախ պետք է արձանագրենք, որ որևէ այն մյուս 50%-ով առաջ համասարանի ներսից չի, արդակին 50%-ի անդամներից ոչ մեկ դերեսքան ժամանակ չի ցանոթացել համասարանի գործունեությանը։ Եվ իմ համար նաև հարց առաջանում, թե եթե ուսումնասիրություններ չեն ներկայացնում տվյալ անդամներին, տվյալ անդամները արդյոք իրենց քվեարկությունը բխում է համասարանի շահից, այսինքն հիմնավոր է նրանց քվեարկությունը, ցանոթ չեն համասարանի գործունեությանը։ Եվ նման մոտեցումը պարզապես հոկաբարձների խորհրդի կազմին դրտում է, որ ձևական գործունեություն ծավալի, այսինքն զուտ դակման ֆունկցիա կատարի, առաջարկը գալիս է, նրանք հաստատում կամ չեն հաստատում եւ անցնում են։ Դավիթ, քան է տարի է կենտրոնը գործում է։ Մոտ 15 տարուց ավել կարծեմ։ 15 տարի։ Բաժին է եղել, հետո վերաձևավորվել։ Կենտրոնի տնօրենը Վահագն Վարակյանն է։ Ահա։ Վահագն Վարակյանի հետ կապված քաղաքական ենթատեքստ այս ամենում տեսնում եք, վերջինը հանրապետական կուսակցության անդամ է, հանրապետական կուսակցության խորհրդի անդամ։ Տեսեք, նա կուսակցական պատկանելություն ունի, բայց ես պետք է ապացուցեմ, որ ուսանողի նրա գործնեության մեջ ես որևէ կուսակցական գործելավոր չեմ տեսել։ Դե հակառակ տեսակետում ես նաև լսել, որ համալսարանի ներսում վերջինը եւ նախին պատգամավոր Միրան Հակոբյանը աշխատել են Հայաստանի Հանրապետական Կուսակցության համար։ Վահագն Վարակյանը զբաղվել է ուսանողների ձայների հետ կապված հարցերը ճշտելով եւ ցուցակներ կազմելով, նախին պատգամավոր Միրան Հակոբյանն էլ աշխատել է դասախոսական կազմի հետ։ Այս ինֆորմացիան համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Ես աշխատել եմ Վահագն Վարակյանի աշխատելու տարիներին եւ կարող եմ ասել, որ նա այդ փաստը դա սուտ է, կեղծա, որովհետև նախ ուսանողական խորհրդի հետ ոչ մեկ չի կարող որևէ աշխատանք տանի, եւ կամ առհասարակ ուսանողների ցուցակագրման process-ը սկսի, դա այն ժամանակահատվածից, երբ ժամանակահատվածից սկսած, երբ ուսանողական խորհրդի այս թիմն է ղեկավարում, որի համար ես նաեւ պատասխանատվություն եմ կրում որպես նախագահ, նման գործելանից եք դուք։ Ես 15 թվականից եմ պատասխանատու պաշտոն զբաղեցնում եւ այդ ժամանակվանից սկսած որևէ գործունեություն չի տարվել։ Այսինքն չի բացառվում, որ նախկինում եղել է, հետո չի եղել։ Ես չեմ լսել նման բան, չեմ, քանի որ չեմ լսել, ես բացառում եմ նման բան, իսկ քանի որ ուս խորհրդի նախագահին բնականաբար լսած կլինեին նման բան։ Ես 2012 թվականից եմ ուսանող ու 2012 թվականից չեմ տեսել, իսկ 15 թվականից, երբ արդեն իմ պատասխանատվության ոլորտում էր, նման բան բացառված է եղած լինի։ Այսինքն քաղաքական ենթատեքստ ամեն դեպքում այս ամենի մեջ կարելի է տեսնել, թե ոչ։ Գիտեք, դա ես կարծում եմ, որ իմ պատասխանելու հարցը չի, բայց բնականաբար սրանք ինքնաբուխ եւ զուտ համասարանական շահերից փոխող երևույթներ չեն, քանի որ արդեն երբ որ մենք ուսումնասիրում ենք զարգացման ընթացքը, հարցի քննարկման, մենք հասկանում ենք, որ այստեղ ինչ որ բան այն չի, որովհետեւ կարծես հարցը առաջադրողը տարապում է մի մոլուցկով, որն է կենտրոնի լուծարումը։ Երբ որ կենտրոնը առաջարկում է մեծացնել, մեկ այլ հարց առաջադրվում է, որ կենտրոնը պետք է լուծարվի։ Տեսեք, Դավիթ, այստեղ ստվերում մնում է մի կարևոր հարց. ո՞րն է այն հիմքը կամ ինչ հիմքով են ցանկանում լուծարել այդ կենտրոնը։ Ինչ է նշված, ինչ է ասվում, ինչ է պարզաբանվում։ Շատ լավ հարց տվեցիք, ես շնորհակալ եմ այդ հարցի համար, որևէ հիմնավորում գոյություն չունի փաստացի։ Նրանք նշում են կենտրոնի գործունեության մի քանի ընդհանուր ֆունկցիաներ, բայց այդ
ֆունկցիաները շատ թերի են ներկայացված եւ հիմնավոր չեն ու ես ասեմ ավելին հանու ներկայացությամբ համասարում տիրում է շատ անառողջ մտնոլորտ ընդհանուր որովհետեւ կառուցվածքային ստորաբաժանումների փոփոխությունները առանց որևէ հիմքերի եւ վերլուծությունների արդյունքում են իրականացվում մենք նախորդ նիստին քվեարկեցինք կառուցվածքային փոփոխությունների վերաբերյալ ես որևէ հիմնավորումներ կամ վերլուծություններ ես այդ առմասին նաեւ բարձրաձայնեցի նիստի ժամանակ որ մենք պետք է նախապես տնանք ուսումնասիրությունների արդյունքներ վերլուծություններ հիմքեր հետո նոր քվեարկենք բայց նման բան չենք ստանում եւ ստացվում է մի իրավիճակ որ ցանկացած ստորաբաժանում ցանկացած կառույց ցանկացած համասարանական ստորաբաժանում կարող են ձերքի թեթև շարժումով լուծարել, եթե տվյալ կառույցի ղեկավար անձը հավատարմության չի ապահովագրել։ Տեսեք, մեր հարցազրույցի սկզբում ես պատահական չէ, որ հնչեցրեցի երկու կարևոր հարցեր։ Ինչ սկզբունքով է կենտրոնը գործում, աշխատավարձով թե կամավոր սկզբունքով եւ քանի աշխատակից ունի, որպեսզի հասկանանք ի վերջո արդյոք հոգաբարձությունների խորհուրդը բյուջեի կրճատում է կատարում, այս քայլով փորձում է ինչ-որ կերպ արդարացնել իր որոշումը ընդունած, թե սա արվում է պարզապես լոկ, որովհետեւ այդ կենտրոնը այլևս չեն ուզում որ լինի։ Իսկ տեսեք, իսկ կանոնադրության մեջ համալսարանի արդյոք կետ նշված է, որ այս կենտրոնի գործունեությունը անհրաժեշտություն է կամ կարևոր է։ Համալսարանի կանոնադրության մեջ որևէ նման արդարդարձ չկա շատ կենտրոնների վերաբերյալ։ Այսինքն հայցողական է խորհրդի կողմից կենտրոնը պահել, չպահելու հարցը։ Գիտեք, կանոնադրություն նման կետեր չունի, որ անդրադառնա որևէ ստորաբաժանման գործնեության անհրաժեշտությանը, որը ոչ միայն կենտրոնն է, շատ ստորաբաժանումների մասին անդրադառ չկա այդտեղ։ Եվ դա հիմք ընդունել չի կար։ Հոգաբարձությունների խորհուրդը պետք է քննարկի կառուցվածքային փոփոխությունները, հաստատի ոչ թե քննարկի, իսկ քննարկում է գիտական խորհուրդը։ Եվ գիտեք, համալսարանը դա ակադեմիական միջավայր է, եւ այնտեղ խնդիրները, քննարկման խնդիրները պետք է բազմակողմանի եւ բազմա փաստարկներով քննարկվեն։ Եվ երբ շրջանցում են գիտական խորհուրդը եւ փորձում են հոգաբարձությունների խորհուրդով համասարանի ճակատագիրը որոշել միայն առանց գիտական խորհրդի կարծիքի հաշվառման, դա շատ ցավալի երևույթ է եւ կարծում եմ, որ այդ տենդենսը պետք է բացառվի համասարանում։ Այդ դեպքում ինչու հենց համալսարանի հոգաբարձությունների խորհուրդն է այդ տենդենսը համալսարան բերում։ Տեսեք, ես չեմ կարծում, թե դա հոգաբարձությունների խորհրդի մեծ մասնակցությամբ։ Սա անհատի դեմ պայքար է, կառույցի դեմ պայքար է, կենտրոնի դեմ պայքար է, պարզապես անմտածված քայլ է հոգաբարձությունների խորհրդի կողմից։ Ինչ է սա ի վերջո։ Գիտեք, ես կարծում եմ, որ դա պետք է հարցնեք հոգաբարձությունների խորհրդի նախագահից եւ այն անդամներից, ովքեր հետաքրքրված են նաեւ այս հարցով։ Ես նախորդ նախագահական խորհրդի նախագահ, ինչպես կորակեք այս քայլը վերջինների կատարած։ Եվ որպես նախկին ուսանող, եւ որպես ուսանողական խորհրդի անդամ, եւ որպես ուսանողների հետ ակտիվ շփված անձնավորություն։ Ես այս քայլը կորակեմ որպես համասարանի գործունեությանը անծանոթ լինելով հանդերձ որոշում առաջարկություն ներկայացված քայլ, հա, որովհետեւ եթե համասարանի գործունեությունը գործի հանդեպ դիլետանտիզմություն դե չեմ կարող ասել այդ, ես ձեր նախորդ հարցին ներողություն կիսատ պատասխանեցի, երբ դուք աշխատակիցների թիվին առադարձակ, այնտեղ կան 3 աշխատակիցներ եւ ընդհանուր բյուջեն մոտ 800-850,000 դրամ է կազմում, դա այնքան մեծ բյուջե չի, հա, դա շատ փոքր բյուջե իրականում համասարանական մեծ աշխատակազմի համար, մոտ 2000 դասախոս ունեն համասարանը, այլ չեմ ասում վարչական աշխատակիցներով մոտ 3000-ին ասում, դա այդքան էլ մեծ թիվ չի կազմում եւ դա որակենք որպես բյուջեի խնայողություն, դա ուղղակի ես կարծում եմ, որ ծիծաղելի կլինի, հա։ Շնորհակալություն, ամեն դեպքում հետևենք եւ տեսնենք, թե ինչպես կզարգանան հետագայում իրադարձությունները։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալ եմ ես էլ։ Հիշեցնեմ, տաղավարում իմ զրուցակիցներ Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Ափոյանը։ Մնացեք մեզ հետ։